Սուսիկ մեր գյուղի համար սուգ է, ուղղակի սուգ։ Էս տղան որ այսպես ավարայի տակ մնաց, շատ լավ խելոք խելացի տղա էր։ Ընտանիք պահող, աշխատող, ազգությունները շատ լավ ազգություն, հարևանների հետ, բարեկամների հետ, բոլոր հետ շատ լավ էր։ Էս ձևի փորձանք նոր եղավ, թե նոր ես կսեմ էլի, թե ճակատագիր էր, թե պատահական փորձանք, ահավոր բան։ Իրանց ընտանիքի հայրն է, չէ, տարիներ առաջ էլի կարծեմ։ Հա, սրանից մի երկու տարի առաջ հայրն էլ էլի ավարիայով մահացավ, բայց դե ինչ-որ ճակատագրի պես մի բան եղել այդպես։ Թե չէ իրանց ազգությունը շատ լավ ազգություն է։ Ընկերական, բարեկամասեր, գյուղի համար կանգնած, չունեցողի համար կանգնած, օգնելու համար մի հատ լավ ժողովուրդ է շատ։ Էս լուրը որ իմացանք, շատ դժվար տարանք, ինչպես բոլորը։ Այս գյուղի համար։ Հա, այս գյուղի համար իրանք նորմալ ընտանիք են, ուրիշ բան չեմ կարող ասել։ Տղաներին ես դասավանդել եմ, այս մահացած շոֆերին եւ մեծ եղբայրներին, իրանք են նորմալ ընտանիք։ Մի ամբողջ ընտանիք գնացել են ծնունդ եւ այդ վնասը եկել է, վտարը։ Վտարն եղել է։ Վտարն եղել է, հա։ Լուրը երբ իմացաք, օրինակ։ Երեկ եմ իմացել։ Ընտանիք էին, իրանք սոցիալապես ինչ վիճակում ապրում։ Շատ լավ ժողովուրդ էին, լավ կապրեին։ Իսկ լուրը երբ իմացաք վտարի։ Երեկ ժամը այդպես 1:30, 2-ի թերև էր էլի։ Ողբալու բան էլ է։